Սրբազան համերգը հովանավորությամբ եւ նախակահությամբ քերաշնոր դեր Փափկեն Սրբազան Արքեպիսկոպոս Չարյանի, առաջնորդ Կանադայի հայոց թեմին եւ ծոնված քերաշնոր դեր Խաժակ Սրբազան Արքեպիսկոպոս Հակոբյանի քահանայական ծերնատրության եւ օծման 50-ամյակին տեղի ունեցավ ուրբաթ մայիսի 4-ին Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ կատարողությամբ Զարեհ Ազնավորյան դպրաց թասին։ Սրբազան այս համերգին առիթով խորին շնորհակալություն ուզեմ հայտնել Զարե Ազնավուրյան Տբրաստասի ղեկավարուհի Դիգին Անուշ Քալստյանի, ինչպես նաև Զարե Ազնավուրյան գծերած Տբրաստասի ղեկավարուհի Դիգին Թալին Կլոպոզյանին, Սուրբ Աստվածածին եկեղեցվո առօրական կյանքը ծաղկեցնելու եւ հայ շարականը լավագույնս հրամցնելու իրենց դարած անկնահատելի աշխատանքին համար։ Երախտագիտության խոսք գուղեմ նաև Սուրբ Աստվածածին եկեղեցվո հովության եւ հոգապարծության, որ այս առիթը ընցերեցին մեզի։ Երախտագիտ զգացումներով լիցքավորված մենք ջանցան եւ կնահատեցին Կոպելյար դեր Խաժակ Սրբազան Արքեպիսկոպոս Հակոբյանը որպես ծծախնդիր եւ գլխակիր մարդ, անզուգական հոգեորական, անխոնջ դաստիարակ, համեստ ու բարերար անձնավորություն եւ անհունորեն ազգասեր ու հայասեր եկեղեցական։ Եվ ի խորոց սրդի, շնորհավերելով ձեզ գմախտենք արև շատ օրեր բսակված Հոպելյանական ուրախություններով։ Ի փարս եւ անսասանություն մեծ իդան ընգիլիկյո կատողոսության եւ ի հավերժություն հայ ժողովրդին եւ հայոց պետականության շնորհակալություն։
Ասկերան մեր երկու թվրամետներում շատ սիրելի Անուշին եւ Քանինին, որոնք այս քերեցիկ համերգը կազմակերպեցին։ Սկսմական Չորչանին ծրագրային բարձավես 35 ամյակի նույնը։ Բայց 35 տարի երբ որ եդև կացին, հանգած անդրադարձան, որ հաջակ սպասան հիմնարկի փողոցը դասավորել։ Եվ այստեղ են։ Հատկապես, որ այս տարի գիտակատիվի երկհանրական ծերնադրության ուսման 50 ամյակի, այս երկերը հետևաբար փունջ մծաղիկի պես սեզին վերցին սրբազանները։ Սիրելիներ, այսօր ստուդիոյեն ներս կհյուրընկալենք հոգիտակեմ Սիմոն Զավարյան մասնաճյուղի անդամներեն՝ Մեղրիզ Միրյանը եւ Լուսի Մովսեսյանը դերեկություններ ստանալու համար Սիմոն Զավարյանի կիսանտրի բացման հանդիսության մասին։ Բարի եկածեք։ Նախ կրնակ բացատրել, թե ինչպես ընդհարավ այս ծրագիրը պատրաստելու Սիմոն Զավարյանի կիսանտրին։ Ինչպես գիտենք, մեր հայգետրոնեն ներս արդեն Քրիստափոր Միքայելյանի եւ Ստեփան Զորյանի գիսանտրիները զետեղված են, ուրեմն Սիմոն Զավարյան մասնաճյուղը հարկ տեսավ, որ մեր պարտականությունը լա, որ Սիմոն Զավարյանի գիսանտրին պատրաստենք։ Իսկ երբ եւ ուր տեղի պիտի ունենա այս հանդիսությունը։ Ուրեմն ցենարկը տեղի պիտի ունենա երեկոյան ժամը 7-ին, մայիսի 27-ին հայգետրոնեն ներս եւ քեղարվեստական հայդակիրով պիտի ընթանա ցենարկը։ Իսկ անշուշտ այս տեսակի կորզը նյութականի կկարոտի, ինչպես կարողացավ հոգիտակեմ Սիմոն Զավարյան մասնաճյուղը իրականացնել այս ծրագիրը։ Ուրեմն ցերնարգի ադեն ներկաները կարելիությունները պիտի դրվին, որ նվիրալություններ կատարեն այս առիթով։ Իսկ անցյալին խոսացինք հոգիտակեմի ծրագրած վանացորի ջամփարին մասին, անշուշտ գիտենք, որ այս նախաձեռնությունն ալ բավական մեծ նյութականի կկարոտի, ինչ ծևերով հոգիտակեմ Սիմոն Զավարյան մասնաճյուղը օժանդակած է այս ծրագիրը։ Ուրեմն այս ցենարգեն զատ անցյալ շաբաթ գազմագերբեցինք ցենարգը, ուր հայ երդասարտները գրցան իրենց արվեստը ցուցադրել եւ աջուրտի թրվեցան, եւ այս ցենարգին հասույթը նվիրվեցավ Վանացորի ջամփարին, եւ աբակային նաեւ ծրագրացենք բինգոյի երեգոմը, որուն հասույթը պիտի նվիրվի նաեւ Վանացորի ջամփարին։ Շնորհակալ եմ եւ հաջողություն կմաղթեմ ձեզ։ Շնորհակալ ենք։ Սիրելիներ, գուզեմ հիշեցնել, որ Սիմոն Զավարյանի գիսանտրի բացման հանդիսությունը դեղի պիտի ունենա մայիսի 27-ին ժամը 7-ին հայգետրոնի մեջ։ Մնացեք մեզի հետ։ Գազմագերբությամբ համազգայինի քլացոր մասնաճյուղի քրական հանձնախումբին քրասերներու խմբագի ապրիլ ամսվա հավաքը դեղի ունեցավ ապրիլ 29-ին համազգայինի հարություն Մանուկյան քրատարանեն ներս։ Նյութներ մեծ եղերնի նահատակներեն Փանաստեղծ եւ բժիշկ Ռուբեն Սևակ, որում մասնակցեցան քրասերներու խմբագեն անդամներ եւ ոմի ամենօրյա վարժարանեն աշակերտներ։ Քնարերկակ Փանաստեղծներու շարքին գտածվի Սևակ։ Գկրե սիրո մասին, գկրե ընկերային նյութերու մասին, անարթարության մասին։ Ընփոստ գլա քրիչը։ Չի վարան իր արդահայտել իր ստացումները եւ գարձիկը։ Կորձերը լույս կտեսնեն ոլսո Սուրհանդակ, Մշակ, Ազդակ, Ազատամարտ, ինչպես նաեւ Վիենայի բազմավեպի մեջ։ Աննայով ամասն չի մնար Լոզանի մեջ Արմենիա ուսանողական միության աշխատանքներեն։ Ռուբեն Սևակի փանաստեղծությունները ուշագրավ են իրենց քնարական ոճով, դաղաչապությամբ, նյութերու այլազանությամբ։ Սիրո մասին քրված նուրբ եւ սկացական ստեղծագործություններու մեջ անխուսափելի օրենք դսկանք կշնչենք բնությունը, յանքը, ինչպես պիտի լսենք Եգուր Փանաստեղծության մեջ։ Եգուր, ես քու գդեմ քեզ արքա ու քերի, քու դաջարիտ ես քում երկիչն եմ թողտոջ, ու թուն մարմիննես անմարմին երկերուս, խենթեցնող Հավերժա հարսը փողփոչ, ծոմը հացնող սրդի հազար վերկերուս, Սուրբ դաջարիտ ես քուն երկիչն եմ թողտոջ, երթալ, երթալ, երթալ առանց ճրակի, երթալ առանց սուքի, լացի փափակի, երթալ առանց սովի, առանց պապակի, երթալ մարդոց գույդին մեջ են լրելյան, օտար մնալ իրենց ցավին քիդության, երթալ, տքե խուլ համ
կույր հավիտյան, չգիտնալ, որ հոս իդյալը չի գա, ուխտաքնած երթալ ափերն հերագա, թեպի ուղին երջանկության մշտագա։ Ռուբեն Սևակ գարդահայտ է իր ընդվզումը, իր ազգին հանդեպ գործված չարիքներուն նկատմամբ և չի գրնար ընդունիլ, որ ահավոր բամը այնտեղ կգադարվեր մութի մեջ և անդարբերություն մգա, ջիչերն ու աղաղակները լսող չգա։ Մամուլը ազատ է իրավ, բայց կրելու այն ազատությունը այն ատեն միան օգուտ գրնա ըլլալ, երբ մեզի լսող դարավարությունը ըլլա։ Լսելու այս պաշտոնին համար թադավորն ու կփնրվի, հոգ չէ թե խուլ, որովհետև երբ թարերով զսպված ժողովրդի ցայնն է, որ գործկա, երբ քարերն են, որ գաղագեն, խուլերն անգամ կլսեն, ինչպես կսեմ միամիտ արածը, խուլը կփնրվի։ Երբ այս ժողովուրդը պիտի սորվի մարդկորեն գադղիլ, ու իրավ, մարդկորեն գադղիլ, այս դարրական առաքինությունը գտվի իսպար հերացած լալ հայուն սրդեն, ու այս ոչ միան աստվածաբախ եկեղեցականության, խնգամոր ռամգության, դկետ արհեստավորության մեջ, այլ նույնիսկ ու մանավանդ մեր մտավորականության մեջ։ Արեք մամուլը, հավատացեք, որ այս վերջի ամիսներու ընթացքին եվրոպական մամուլը շատ ավելի մոդեն շոշապեց հայուն վերքը, քան բոլսահայ մամուլը։ Բոլոր երկիրներու քաղաքական թերթերը միացան գտնվեցան գոդորածներու թիվին վրա, որ 30,000-ը գանցնի։ Միան Սիհան քեդը 3,000 հայ թիակ ներթափեց միջերկրական ձով, կդեղեկագրեն ֆրանսական մարդանավներու սպաները։ Եվրոպացի վգաներ ամենաահարգու իրողություններ կբացմեն օրը օրին։ Սարսափահար, քարացած, բոլցու հայ թերթերը կսպասենք ավելի ընդարձակ դեղեկություններու համար, կամ քոնե հուժգու փողոքիմը ընթերցումով ամոքվելու համար։ Թերթերը գուքան։ Հավիդենական ոսկեզոծ ունայնությունը, որ կհատկանշե բոլսահայ մտավորականությունը։ Մեր թերթերը թեր կշարունակեն իրենց անդամալույց կյանքը։ Նույնիսկ հանդեսներ կարդացինք ուրգիլի գյոչարթերեն անմիջապես առաջ, սիրային հայրատ ոդանավորներ գային, նշանածի պատմություններ, ու թեր ինչեր։ Մինչդեռ հայ ընդհանուր մամուլը սուքին սևովը պետք էր պատվեր, կամ արյունի գարմիրովը բորտկար, և կամ, եթե չեր գրնար ամեն բան ասել, լրեր։ Տրուբադուրները գնգադվի իր ամենեն ինքնադիպ բանաստեղծություններեն մեկը, ուր ան բահած է հնարական ոճը, սակայն այս անգամ ոչ սիրո, այլ անարդարության, մարդկային արժեքներու ապագանացման մասին է խոսքը։ Մենք բանաստեղծներ, մենք ենք իրական տրուբադուրները, մենք, որ մեր վերքեն երգեր գշինենք, մենք զրգվածներ, ջագադակրենն ենք, ու մինչ ուրիշներ արատ գչամփեն, խինթի սեղանեն, մուսային ջամփեն մենք երթանք ստույգ մահվան անցվաղ, մենք հին մարդկության ուշ ձնած ավաղ տրուբադուրներ։ Բայց ինչ փույթ, մենք ենք հոգիով հարուստ, մենն են շնչնուն որ գուքա վերուստ, մենն է մարկտած վերշալյուս նախոս, պտիտը վարդին արուն մշտահոս, ազատ պարպարի ազպետներ անահ, գաբրին մերնելով գմերնին անմահ տրուբադուրները։ Մարդկության հդբիտ պետք է անվաճար, մեր սրդերը մենք հաներ ենք վաճար, մեր վիշտեն, սուքեն, խապված սերեն նենք, ռամիգին համար երգեր գշինենք։ Ով սավ մահը մի է, ամեն օր գմերնինք մենք, հին դիեզերքին նոր տրուբադուրները։ Սակայն մեզ ինչ փույթ դիդաղն ամենուն, լուքումը ստոր, քաղցը անանուն։ Մենք քարանց հովվին պես սիրակորով հավատքն ունինք, մեր սրինքին ձայրով առաջնորդելու մարդկությունն ամբողջ, մերած արվեստին մենք տագավին ողջ ջուբադուրները։ Այս ինչ թարերու հասեր ենք, աստված, փշրեցին ինչ որ գար վսեմ գերդված, թե դեր սիրտ ունիք, թաղելու դարեք, ոսկին նենք ցայնն է ամենուրեք։ Մի միայն մենք ենք, որ թեր անարգել սիրել գերազենք, ով գուզե սիրել տրուբադուրները։ Գերազեմ զիրենք, ու լուր, շվարուն, գնային փեղգես այս թշվարներուն, որ փրնի գերբով գերքեն գխաղան։ Վաղ, արձատ արվեստ հանեց կախաղան, հին, աստվածափնակ, թարերը մերան,
ու հիմա պետք է խնդացնեն մուրան թրուպադուրները։ Սիրդս անհուն ցավով լի ես ձրեցա սկար, մադներուս մեջ արի զայն ու իր մարմինը նիհար, քուրքուրանքով արցունքով մոտեցուցի շրթունքիս։ Ան ժամանակ թարշամած քարնան տերև մե հոգիս, ծաղիկներուն մեջ կյանքին զեփյուրին դադ մայիսի, ալ ժպտալու անգարող ան գթողա կմսի, հիվանդ տերև մը տեսա կանաչին մեջ թաշտերում։ Իրաբրած կյանքը եղավ անհուն սիրո, ցավի, ցասումի, նվիրումի կյանք, ըսկաց մարդկության ցավերը, ըսկաց իր ազգին տարաբանքը, սակայն իրեն համար իր ստեղծագործություններում մեջ կյանքը երբեք կանգ չառավ, որովհետև ան սիրահարն էր մարմանտին։ Շնորհակալ եմ։ Հրայ հորիզոնի եթերեմ պարլիս սիրելիներ, այս առավոտ մեր ստուդիոյին ներս գյուրն գալեմ Արիս Բաբիկյանը, որ ու հետ պիտի զրուցենք նահանգային ընտրություններում, ասին բարի եկածեք պարոն Բաբիկյան։ Հունիս 7-ին Օնտարիոյի նահանգային ընտրությունները դեղի պիտի ունենան։ Կուզեի, որ քիչ մը խոսինք այս ընտրությունների գործընթացի մասին։ Քանի տարին անգամ այս ընտրությունները դեղի ունենան և ինչ է գործընթացը։ Ուրեմն ամեն 4 տարին անգամ Օնտարիո նահանգի մեջ խորհրդարանական ընտրություններ դեղի ունենան։ Եվ այս տարի հունիսի 7-ին է ընտրությունները, եւ բոլոր Օնտարիոն 124 երեսփոխան պիտի ընտրի իր խորհրդարանին համար։ Ուրեմն անշուշտ 3 մայր գուսակցություններ կան, որոնք կմասնակցին այս ընտրություններուն։ Բոլոր անոնք, որոնք քաղաքացի են, այսինքն կանադական հավատագություն ունին եւ 18 տարեկան եւ վեր են, գրնան իրենց մասնակցությունը բերել, գրնան քվեարկել։ Ուրեմն հունիսի 7-ին ընդհանուր ընտրությունն է, վերջին առիթն է ընտրելու, բայց անգից առաջալ առիթ կա, որպեսզի անոնք, որոնք օրինակ պիտի մեկնին, պիտի ճամփորդեն, ինչպես անգլերենով advance poll գսեն, մայիս 26-ին մինչեւ մայիս 34 օր advance poll-եր կան, որ ամեն մեկ շրջանին մեջ բեդդյունը 3 դեղ կնշանակի, 3 քվեադուբ կնշանակի եւ գրնան երթալ անդեղ Գանուխեն եւ ընդրել։ Անոնք, որոնք պիտի ընդրեն, ուրեմն սովորաբար քարտ մգուկա իրենց անունը, մագանունը գտրվի վրան եւ իրենց ցույց կտան, թե ուր գրնան երթալ ընդրել։ Բայց եթե չստանան այդ քարտերը, այդպես էլ չէ, որ չեն գրնար երթալ քվեարկել։ Գրնան երթալ եւ իրենց driver license-ը կան, թե ովի մեկ փաստաթուղթ, որ ցույց կտա իրենց անունը եւ դունին հասցեն, գրնան առնել հեդերնին դալիլ եւ քվեարկել հոնդեղ։ Ընդհանուր առմամբ այս է ընդհանուր process-ը ընդրություններուն։ Հիմա ես հարցում ունիմ, ես իր անունը մագանո ցույց տվող բան, բայց ո՞ն ինչպես կփաստեմ, որ ադանցը քաղաքացի է։ Գիտես, driver's license-ը քեզի չի սերտուն, եթե քաղաքտական ես կամ immigrant ես կամ work permit-ով ես, կամ քաղաքացի ես, ինչպես կփաստեն այդ մեկը։ Այո, ուրեմն բեդությունը բոլոր քվեարկողները, որոնք իրավունք ունին քվեարկելու, ի ցանգ ունին։ Եվ հիմա մեկ շապատեմ վերջնական ցանգը դիտել եմ, մենք օրինակ ունենք մեր շրջանին մեջ փնագող բոլոր փնագիչներուն անուններ, անոնք որոնք իրավունք ունին քվեարկելու, ունենք, ուրեմն բեդությունը ունի ցանգը, բայց այսինքն ածևով գնան երթալ քվեարկել, ավելի ապահովը լալու համար հավանաբար գարժե, եթե փասպոր ունի անձը, հետը դանի փասպորը, որբեզի փաստա, եթե որբեզի դժվարություն չունենա, թե ոչ ընդհանրապես գարդոնեն, բայց ավելի ապահով լալու համար գլխոցապ չունենու համար լավ գլավոր փասպորը, կամ թե իր քաղաքացիության սերտիֆիկետը, փաստաթուղթը հետը դանի, այո։ Հիմա հաջորդ հարցումս, դուք նաև ծեր տեխնազությունը առաջադրած եք պահպանողական գուսակցության կողմը Սկարբորո Agent Court շրջանին մեջ։ Իբրև հայ երեսփոխան ունենալը Օնտարիոյի սեխորտարանի մեջ, ինչով հայ քաղաքին օգտակար կթարնա։ Նախ իմ շրջանից մասին, ինչպես նշեցիք, Սկարբորո Agent Court-ն է, որը 401-ն միջև Steels եւ Victoria Park-ն միջև Midland-ը, այդ տարածությունն է։ Մենք Կանադայի մեջ
հայ քաղուտը շատ մահաճողություններ արձանագրած է զանազան մարզերում էջ, բժշկական, քիդական, արվեստի եւ այլն։ Բայց դժբախտաբար քաղաքական կյանքին մեջ մենք մեր ներգայությունը քրեթե քոյություն չունի։ Մեկ ժամ երկու բարականերու բադահեցավ, բայց մենք պետք է որ քաչալերենք մեր երիտասարդությունը, ապակայի սերունդը ավելի հետաքրքրվի քաղաքականությամբ։ Եվ վերջը, երբ որ թուն քաղաքական Կանադայի քաղաքական կյանքից կամ թե Օնտարիոյի քաղաքական կյանքին մեջ մաս կգազմես, ուրեմն քուցայնդ ավելի լսելի կլա, ավելի ներդրում կգրնաս ունենալ։ Վերջը վերջը մենք կանադացի հպատակներ ենք, եւ կարեւոր է մենք կանադական կյանքին եւ այսպարակային Օնտարիոյի քաղաքական կյանքին մեջ եւ ինգերային մեջ ավելի մեծ ներդրում ունենանք։ Մեր ներգայությունը կարեւոր է, ինչպես մյուս բոլոր փոքրամասնությունները, որ իրենք ներգայացուցիչներ կգնան ունենալ։ Բայց հարցումս, եթե ասենք հայ մունինք եւ ոչ հայ մունինք, եւ ինչ կգրնալալ հայուն թերը, ասենք թե հայկան հարցը ավելի արժև դանելու համար, որքանով այդ մեկ ավելի զորավոր կլինի։ Անշուշտ, երբ որ ցուն հայ մունիս, քու հայ ներգայացուցիչը կամ թե երես փոխանդ շատ ավելի լավ կգրնա հասկանալ քու հարցերը, քան թե օդար, այո, ճիշտ է, որ մենք օդար բարեկամներ միշտական ունեցած ենք, բայց եւ մեզի օգտակար եղած են անալաթաշնակցային կամ նահանգային կենի վրա, բայց երբ որ ցուն հայ ներգայացուցիչ ունիս, ամբողջ ժողովին դարբեր է, եւ անշուշտ ավելի կարելի է օրինակ Օնտարիոյի եւ Հայաստանի միջեւ փոխհարաբերությունները ավելի լավ մշակել։ Ինչու՞ չէ, եթե գրնանք օրինակ դնդեսական հարաբերությունները զարգացնել Օնտարիոյի եւ Հայաստանի միջեւ, ադալ ուրիշ արաբելություն մնե, որ կարելի է հայ երեսփոխանի միջոցով այդ հարցը ավելի առաջ տանել, այո։ Լավ, բարմաբեկյան, հիմա քիչմը հաջորդ հարցը քիչմը ավելի ասենք սենսիտիվ է, այդ իմաստով, որ ազատական կուսակցությունը հայ գետրոնին խոստացավ որոշ գումարը, երբ որ ընդրվին։ Այս իմաստով ինչ պիտի լա ձեր խոսքը հայ քաղուտին, որ քվեարգեն բաբանողականին, եւ որովհետեւ դուք բաբանողական եք եւ ոչ ազատականին։ Այո։ Հիմա այդ խոստումը, որ եղավ, խոստում են, ինչպես գիտեք։ Հիմա զանազան ծևեր կան, զանազան ծրագիրներ կան pedagogan գազմերում եւ տարբեր նախարարություններում մեջ, որ փոքրամասնությունները եւ այլ քաղուտներ գոգտվին, եւ մենք ալ մեր գարքին ածեվով բիդի օկտվինք այդ տարբեր ծրագիրներն, որ եւ քանի որ ազատական գուսակցությունը խոստումը դվավ, ես իմ լավակույնս պիտնեմ, երբ որ բաբանողական գուսակցությունը գազմե իր ղարաբարությունը, ես պիտի աշխատեմ, թե այդ խոստումը հարկվի հաջորդ ղարաբարութենին, որովհետեւ վերջը վերջը նախքին գուսակցության հետ կապ չունի, նախքին ազատական գուսակցությունը իբր ղարաբարություն խոստացավ, եւ ադիգա պետք է որ հարկվի։ Եվ իմ լավակույնս պիտնեմ, որ այդ խոստումը հարկվի եւ կորզաթրվի։ Միան թե ես կուզեի գոչմը անել մեր ժողովրդին, ուրեմն մենք գետրոնացած ենք իմ շրջանի հայությունը, բնագիչ հայությունը, որ իրավունք ունի քվեարգելու մայիս 26-ին, մայիս 30-ին քվեարգեն։ Մենք advance polerun guzenkor mer jogovurt yerta yev kveyarge ador hamar menk pidi dramatrenk inknasharjer vor bezi anonk voron garoghutyun chunin gernan gernank menk yertal irents arnel Daniel Kveyargen yev yed irents duner pohantsel mer krasenyaga patse gernan mer krasenyaga heratsaynel yev havelial deregutyuner stanal bats garevor e vor sheshtenk te mayis 26-ին, մայիս 30-ին, այս 4 օրերու ընթացքին մեր հայորդիները ելեն եւ քվեարգեն, իրենց հավելադեգություններ պիտի փոխանցեն։ Ինչու համար այդ գոչը? Այդ գոչը գուզենք անել, որպեսզի ապահովը լանք դե մեր ժողովուրդը քվեարգեց, որովհետեւ երբ որ մեկ օրվա գմնա, եթե հունիսի 7-ին մնա, Աստված մի արածե, եթե արգազմը բադայի, հիվանդությունը բադայի, պիտի ճշմարտապար գործընցնենք այդ արիտը մեր հայ ազգի զավակը, որ երտա քվեարգի։ Բայց երբ որ 4 օրվա է, կարելի է ավելի արիտ ունենալ քվեարգը։ Եվ երկրորդ հարցը որ կա, որպեսզի մենք կրնանք մեր հայ ազգի զավակները, որ այդ շրջանի մեջ գաբրին, երբ որ քվեարգեն նախապես, հունիսի 7-ի օրը գրնանք քալ եւ մեր քրասենյագին մեջ օկտագարը լալ մեզի, որբեզի գրնանք հասնել մեր
ոչ հայ քվեարգողներուն, այո։ Շատ լավ, ես հաջողություն կմաղթեմ ձեր աշխատանքներուն, հուսալով որ արդյունքները գլան ինպաստ հայության։ Ես ալ լավադեսեմ, ուրեմն պիտի լավակույնի սնենք, որ հաջողությամբ պսակենք մեր բոլոր ազգի զավակներուն հետ, որովհետև այս աշխատանքը համահայկական աշխատանք է և գոչ կունեն բոլոր Թորոնտոյի հայության, որ մասնակից ստանան այս աշխատանքին։ Համայման, սիրելիներ, զրուցեցինք Արիս Պապիկյանի հետ նահանգային ընտրությունների մասին, ցեզի կմաղթեմ հաջելի շաբաթավերջ, միջնորդ անդիպում, մնացեք բարի։Այս տարի Նաիրի հայկական երգչախումբը գնեցավ իր հիմնադրության 20-ամյակը։ Մայիս 5-ին երգչախումբը մասնակցեցավ Singing Together 2018-ի մշակութային տոնախմբության ղեկավարությամբ Դիգին Սոնա Հովսեփյանի, Toronto Full of Joy եկեղեցիի մեջ, Թաշնագին գերակցությամբ Թալինքը Լբոզյանի և Դուդուգահար Վահան Ուրուդյանի։ Oh.
Այս տարի Հայաստանի առաջին հանրապետության անկախության 100-ամյակի առիթով տեղի ունենան զանազան նախաձեռնություններ, որոնց շարքին են թորոշակե արարողություններ, այս առիթով հարցազրույց կունենանք Հայթադի հանձնախումբի ադենաբեդ Հարութ Մաթոսյանին հետ տեղեկություններ ստանալու այս սենարգին մասին։ Բարի եկածեք, պարոն Մաթոսյան։ Գրնակ տեղեկություններ տալ այս երկու թորոշակե արարողություններուն մասին։ Անշուշտ է, ինչպես ամեն տարի այս տարի եւս Մայիս 26-ին թրոշակի արարողությունը տեղի ունենա City of Markham-ի քաղաքապետարանին առջև։ Ուրեմն ներկայացի կնվի մեյորը եւ ուրիշ councillor-ներ։ Բայց այս տարի եւս City of Toronto-ի քաղաքապետարանին առջև տեղի ունենա թրոշակի արարողությունը եւ անցյալ 40-քանի տարիներուն մենք չենք ըրած այդիկա եւ անցյալ մի քանի տարիներուն ուրիշ ասկեր իրենց թրոշակը կբարձրացնեին։ Բայց այս տարի մեզի դրվեցավ հարաճնահերթությունը, ուրեմն մենք պիտի բարձրացնենք Հայաստանի թրոշակը City of Toronto-ի մեջ, որուն ներգաբիդլան councillor-ները եւ առավել մեյորը, Mayor John Turin։ Եվ մեզի նաեւ պիտի մասնակցի հոմի ամենօրյա դպրոցի նվագախումբը այս տարի, որ իրենք նվագեն մեր քայլերքները։ Ուրեմն ժամը 10:00-ին պիտի լա ադիգա բասերը պիտի ցկեն Հայգետրոն ժամը 10:30-ի ադեն եւ պիտի երթանք տեպի քաղաքապետարան հոնտրոշագի արարողությունը պիտի լա այդից վերջ յետ բասերը պիտի առնենք եւ երթանք Օնտարիոյի legislature-ը խորհրդարանը եւ հոն երկրորդ անգամ լալով ժամը 2:00-ին թրոշագի արարողություն պիտի լա որմե վերջ բզդիկ հյուրասիրությունը դերի պիտի ունենա եւ ինչպես էսի այս տարի քանի որ ուրիշ ասկերե մեզի դրվեցավ, մեզի համար շատ կարևոր է, որ մեր ժողովուրդը ներկա գտնվի եւ նեցուկ կանգնի հայցարին, որպեսզի գնանք բանձացնել մեր թրոշակի արարողությունը այս տարի։ Շնորհակալ եմ, պարոն Մաթոսյան, եւ հաջողություն կմաղթեմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ, Մեքատի։ Սիրելիներ, գուզեմ հիշեցնել, որ City of Markham-ի թրոշակի արարողությունը դեղի պիտի ունենա մայիս 26-ին, իսկ Թորոնտոյի քաղաքապետարանի արշավ թրոշակի արարողությունը մայիս 28-ին։ Մնացեք մեզի հետ։ Հայաստանի անկախացման 100-ամյակի տոնախմբություն հատուկ հայտակրով ելույթ կունենան Աղասի Իսպիրյան եւ Քոհար Հովանիսյան հատկապես հրավիրված Հայաստանեն։ Շաբաթ հունիսի 2-ին երեգոյան ժամը 8-ին սկսյալ Թորոնտոյի Հայգետրոնի սրահեն ներս։ Տոմսերու համար թիմել Լորի Մելիդոնյանին կամ Վարդի Մուսաֆյանին։ Ցերնարգի հասույթը պիտի հատկացվի Հայաստանի կանանց աշակցության Գետրոն գազմագերբության։ Քաշապատ հարցացես տեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա հայտակիրը։ Ցերձանոցումներուն կամ նվիրատվության համար գրնակ թիմել հետևյալ եջնամագի հասցեին։ Ցտեսություն։